Ես օնական կալում եմ ձեզ։ Մուկի ծիծաղալու ես սերը։ Ինչի։ Դեմ երբեք սեր չեմ ունեցել։ Ոչ էլ ուսի հետ ամուսնանամ։ Բա ինչ եղավ, որ դու Անգլիա տեղափոխվեցինք։ Ինչներ ես ապրել սովորել, եթե կա այսա։ Կարող է գաղտնիքը։ Լավ, անցնենք հաջորդ հարցին, հետո կհիշեմ կասեմ։ Հայաստանի ղեկավարը դու ես։ Առաջին։ Ոչ։ Պետք է հարգել քո տեսակետը, գուցե եթե չհամաձայնեն, բայց հարգել։ Այդպես չի։ Չէ, ամեն մարդ կարող է իր կարծիքն ու տեսակետը ունենալ։ Դու հետ եմ ասում ես։ Երեխան ոչ թե մոտենում է ուսուցչուն, ասում է. Ես սա չեմ հասկացել, խնդրում եմ նորից կբացատրեք, այլ գնում ուսուցչուն, ասում է. Կներե, ես ինչ գնահատական եմ ստացել։ Սիրելի գիրք չկա, բոլոր գրքերն էլ յուրովի հետաքրքիր են ու սիրելի։ Բա դու երեխայությունը երբ ես անում։ Բոլոր դեպքերում էլ անում եմ, բայց որ պետք է գնամ կարևոր հանդիպման չեմ։ Ինչպես կասեր Վիկտոր Համբավսումյանը, համեստությունն է մաքրում ու գեղեցիկ դարձնում։ Ինքը փոքր է նույնիսկ Coca-Cola-ից ու Manchester United-ից, այդ ինչի մասին ենք խոսում։ Գիտեիր։ Չէ։ Ադրբեջանը 18 թվականին է ստեղծվել, իսկ Manchester United-ն ու Coca-Cola-ն մի քիչ ավելի շուտ։ Իսկ ամբողջ մոլորակում ապրում են հայեր։ Այսինքն ոնց որ Տիգրան Մեծն է բռնումը բոլորին հայացնում, նենց էլ Միքայելն է բռնելու է բոլորին հայացնի։ Ոչ։ Մենակ հայերին եմ թողնելու մոլորակի վրա։ Գիտեմ, բարդ հարցեր եմ տալի, կարո՞ս նայել, ասել, չգիտեմ, ու ասեմ կարաջ։ Չգիտեմ բավը ինչ շել է, ծխրտում եմ նորից արձը կտակ։ Նա բարի բուն իմաստով ամեն ինչ գիտի, դյուց հազնագրքի 86 ռեկորդի հեղինակ է, 3 ինտեր ռեկորդի հեղինակ է, նա գիտունիկ է, նա իմաստուն բաներ գիտի, նա քայլող հանրագիտարան է, եւ նրա անունն է Միքայել Հակոբյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, հարգելի Միքայել։ Լավ եմ։ Շնորհակալ ենք, որ եկել ես։ Ոչինչ չէ, որ անցնեմ դուի, ավելի մտերմիկ որպեսզի։ Ոչինչ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ։ Այսօր պետքա շատ կարևոր թեմաների անդրադառնանք։ Իհարկե։ Ես անկեղծ պիտի խոստովանեմ, ուսումնասիրել եմ հաղորդումը պատրաստելիս, ուզում եմ այսօր լիքը բաներ քեզանից սովորել, իմանալ եւ յուրովի մեկնաբանել ու ընկալել, որովհետեւ 1-2 հարց ընդգծել եմ այդ հսկայական հարցաշարի մեջ։ Օրինակ, ինձ համար շատ հետաքրքիր է քո ցանկություններից հետեւյալը։ Ուզում եմ հեռանալ այս մոլորակից։ Միքայելը հիմա էլ է ուզում հեռանալ այս մոլորակից։ Իհարկե։ Ինչո՞ւ։ Ուզում եմ գնալ տեսնել, գնալ եւ տեսնել այլ մոլորակայիններին, հանդիպել նրանց հետ։ Ահա։ Հանդիպել այլ մոլորակայինների հետ։ Այո։ Հավատո՞ւմ ես այլ մոլորակայիններին։ Հավատո՞ւմ եմ։ Տեսել ես։ Չեմ տեսել, բայց հավատո՞ւմ եմ գույությանը։ Ինչ հատուկ հարց կա, որ պետք է այլ մոլորակայինների հետ ճշտենք։ Ինչո՞ւ։ Կարող է գաղտնիքը։ Գաղտնիք չի, կասեմ։ Հանգստացա։ Ինչ շատ մարդիկ ասել են, որ այլ մոլորակայինները շատ խելացի են, դրա համար որոշել եմ ստուգեմ այմ այլ մոլորակայինների։ Ճիշտ որոշումա, Միքայել ջան, այդ ծիծաղը սկաներ ես քեզ չի ուղված, այլ իսկապես իրենց դաժան քննություն է սպասվում, որովհետև Միքայել ստուգել է այլ մոլորակայինների գիտելիքի չափը։ Ճիշտ հասկացա։ Ճիշտ հասկացաք։ Միքայելը ուզում է նաև քիմիկոս դառնալ ու ամբողջագետ, ճիշտ եմ կարդում, չէ՞։ Ճիշտ է։ Քիմիկոսը գիտեմ ինչ, ամբողջագետը ինչ։ Ամեն ինչի մասին իմացող։ Ինչի։ Ամեն ինչի։ Ամեն ինչ ուզում ես իմանաս, թե արդեն ամեն ինչ գիտես։ Չէ, իմ տանիքի համեմատ ամեն ինչ գիտեմ, բայց դեվելի սովորում եմ։ Մի հատ քաչալ մարդ կար ժամանակին, այ ես որ քո տարիքում էի, մեր դպրոցներում անցնում էինք, ինքն էլ էր այդ բառը 3 անգամ կրկնում։ Սովորել։ Միքայել, մեզ հիմա նայում են նաև իմ հասակակիցները, քո հասակակիցները ինչու պետք է սովորել, ինչներ իսա պետք սովորել, եթե կա այսա։ Այսպես ասեմ,
Ճիշտ է, որոշ դեպքերում հեռախոսը անհրաժեշտ է, որովհետև դեպքեր են լինում, որ գրքերում դեռ շատ բաներ կան, որ չեն հասցրել լրատարակվեն, կարող ենք օգտվել Վիկիպեդիայից, բայց եթե մենք անիմաստ օգտագործենք ենք հեռախոսը, ինչպես օրինակ այդ հիմա մայրերն են իրենց երեխաներին հեռախոս տալիս, նրանք համակարգչային, նրանք հեռախոսային խաղեր են խաղում, մի ժամից ավել և փթացնում իրենց ուղեղը։ Հա, տենց բան կա, իմ աղջիկը խաղում է ու ես տեսնում եմ, թե ինչպես է ինքը բթանում, բայց ինչ անենք, ինչ անենք, ինչ խորհուրդ կտաս։ Դեն նետեք նրա ձևքից հեռախոսը։ iPhone 14 է, բռնեմ դեն նետ, հա։ Դեն նետեք, կամ կոտվեք։ Իսկ ինչպես սովորեցնեմ գրքի հետ ընկերություն։ Ինչպես են քեզ սովորեցրել, ես շատ կուզենամ, ամեն այն անկեր։ Իմոտ գենային է։ Ասեմ իմանակ, փոքր ժամանակ, ես մեր բոլոր գրապահարանների մեջի գրքերը հանում էի, ու ասում էի, մեզ գիրք փոքր գիրք, այդպես բաժանում էի գրքերը, հետո մայրս ինձ սկսեց սովորեցնել գրքերի գրողների անուններ, օրինակ պարոս Սևակյանի գիրքը չանեց, իսկ հետո ասում էր, կգնաս հաս պարոս Սևակյանի գիրքը բերես, ես գնում էի և բերում էի։ Բայց նայ, օրինակ մեր տանը մենք մեծ գրապահարան ունենք, ես ամեն օր գիրք եմ կարդում, օրինակ եմ ծառայում, բայց իմ բալիկները այդքան էլ չեն սիրում գիրքը, սիրում են, բայց այդքան էլ չեն սիրում, այդ կարող է տենց խաղեր հետները պարապահանցկացնենք, իրենք էլ սկսեն գիրք կարդալ։ Նայք, հիմա ես կարդում եմ հիմ երեխայի բնավորության ձևավորումը ընտանիքում, ում դա ճիշտ հիմիկվա հրատարակություն չի, շատ ինչ ժամանակվա հրատարակությունն է, բայց այսպես ասեմ, մայրերը նրանց լավ չեն սովորեցնում, այսպես ասաց դասը պետք է անգիր անեն, են ու ասեն ուսուցչուն, իսկ ուսուցչուին էլ ավանց մտացելու ու չի ավցունում, ինչ հասկացար էր դասից, և գնահատական է, տալիս նա գնում նստում է ուրախ։ Ստացվում է գնահատականի համարա սովորում, ոչ թե գիտելիքի, որը կարևոր է և առանց որի հնարավոր չէ թռիչքներ գործել առնվազն մտովի։ Եվ այսպես ասեմ, իմ դպրոցում ես հանդիպում եմ նմանատիպ դեպքերի, երեխաները 7 են ստանում և դրա համար լացում են։ Դա լավ է թե վատ։ Իհարկե վատ է։ Օրինակ, հակա, երեխան ոչ թե մոտենում է ուսուցչուն, ասում է, ես սա չեմ հասկացել, խնդրում եմ նորից կբացատրեք, այլ գնում ուսուցչուն, ասում է, կները ես ինչ գնահատական եմ ստացել, ու համաց ուսուցչու ասելու ու տանում է և տարիս է ուրագիրի, ինձ մինչև չասեն բեր ուրագիրը, դես չեմ տանի ուրագիրես։ Հատև դա կարևոր չի, կարևորը ինչ-որ բան ձև բերելն է։ Հա, բայց դա պտի ուսուցի չէ ասի, չէ, թե ծնողը, ով պտի ասի, թե երեխան պտի հասկանա։ Ինչը։ Որ ձերկ բերելն է կարևոր, գիտելիքն է ձեր կարևոր։ Համ ուսուցիչը, համ ծնողը, համ երեխան։ Բրավո, անցանք, ինչ առարկաներ է սովորում դպրոցում։ Դպրոցում այսպես ասեմ, ես մենակ առարկաներ սովորում եմ քիմիան ու ֆիզիկան, մնացած առարկաները ես եմ սովորեցնում։ Լուրջ։ Լուրջ։ Դպրոցում անընդհատ ասում եմ, կարող եմ մի բան հասել։ Ու ասում են, ու թույլ են տալիս, ես ասում եմ։ Որ առարկաներն է սովորեցնում։ Գրեթե բոլոր, ես սովորում եմ մաթեմատիկան, այն եկև և քերականությունը։ Իսկ որ առարկանը ամենից շատ սիրում Միքայելը, քիմիա-ֆիզիկան։ Քիմիա-ֆիզիկան և նոր մասնագիտություն եմ ձեռք բերել, որը նույնպես շատ եմ սիրում։ Ապա։ Ճարտարապետությունը։ Պահո։ Այն, որ հաղորդումներից մեկի ժամանակ ես նկարներն եմ նույնիսկ քո տեսել, այդ գիտեի, կերպարվեստ, ընդեղ դավինչի և այլն, հետարքրությունը կերպարվեստին, միջնադարյան նկարիչներ և այլն, բայց որ ճարտարապետություն, սա նոր բանա Միքայելի դեպքում։
Լավ, Միքայելը ինչ ա ուզում ճարտարապետության մեջ սենց լումա ունենա կամ ինչ նոր խոսք ա ուզում ասի, որ դենց որոշել ա ճարտարապետ դառնա։ Մենակ դա է խնդիրը, որովհետև ոչ թե քանդման, ես նաև տեսնում եմ, թե ինչպես է շենքերին բացի քանդելուց լքում։ Ո՞վ ա լքում։ Մարդիկ։ Մարդիկ շենքերը լքում են։ Լքում են։ Երևանում թե Հայաստանում։ Երևանում։ Դառը բաներից սկսեցինք խոսել, ես նախատեսել էի այդ վերջում խոսենք այդ մի քիչ բարդ բաները։ Արի շարունակենք այն կրթական թեման, վերջում մարդկանց մի քիչ ավելի կծանրացնենք այդ բարդ թեմաներով։ Միքայել, ո՞ր հայ գրողին ես ավելի շատ սիրում։ Դե բոլոր գրողներին էլ յուրաքանչյուրը սիրում եմ, բայց ամենաշատը սիրում եմ Երիշե Չարենց ու Պարուհի Սևակ։ Ինչու։ Լավ, անցնենք հաջորդ հարցին, հետո կհիշեմ կասեմ։ Անցանք, բայց անպայման պիտի վերադառնանք, որովհետև երկու գիգանտի անուն տվեցիր, օրինակ, կարելի է ես էլ ասեմ, օրինակ ես էլ եմ սիրում Եղիշե Չարենց և իր ես իմ անուշ Հայաստանին ինձ համար միայն բանաստեղծություն չի, դա կարծես մի աղոթք լինի։ Ես Չարենցից բացի իր իմ անուշ Հայաստանին սիրում եմ ամբողջները խելագավվածը, երեք մաս գիտեմ ամբողջները խելագավվածից։ Դե դա ուրիշ աշխարհ է արդեն։ Եվ պատգամն եմ իր սիրում։ Իսկ Սևակ ինչու է սիրում։ Սևակի ամենաշատը մավթելքա մավթելին եմ սիրում։ Ինչու, Միքայել, այ հետաքրքիր է, ես միշտ ուզեցել եմ, հիմա ինձ բախտ ա վիճակվել քեզ հետ զրուցելու, այ մարդելքա մարդելը հանգավորում նա սիրուն պարոն Սևակի, թե բովանդակությունը, այ եթե բովանդակությունը, ապա ո՞ր մասը, ինչու, հետաքրքիր է, ո՞նց ես, ինչն ա քեզ տենց կպել սրտիդ։ Դե բովանդակությունը, որովհետև ամեն ինչը ցույց է տալիս մարդու լավ և վատ բնավորությունը։ Թե ինչի ա ունակ մարդը իր նպատակին հասնելու համար։ Եվ ի վերջո ամենակարևորը մարդ մնալն է, հա, գլխավոր պատգամը։ Իհարկե։ Քեզ համար օրինակ ո՞ր հայ գրողն է օրինակելի իր գուցե կենսագրությամբ, իր գործնեությամբ, նա ասեցիր Չարենցին ու Սևակին, օրինակ Կոմիտաս, Թումանյան, սիրում ա Միքայելը, թե։ Սիրում է, բոլոր գրողներին։ Կոմիտասին գրող չասենք, բայց մեծանուն հայ ասենք, լավ։ Թե չէ, երկար կարելի ասել։ Կոմիտասին է բանաստեղծություններ գրել։ Շնորհակալ եմ։ Ո՞ր կերպարն ա, ո՞ր պերսոնաժն ա, որ քեզ համար օրինակելի ա, այ ուղենիշը։ Այպես ասեմ, ճիշտ է, Չարենցին եմ սիրում, որպես գրող, համ իր կենսագրությունն եմ սիրում։ Այդ հեղափոխական տեսակը սիրում ես, իր այդ բռնկուն, պորտկուն։ Սիրում եմ, բայց տխրում եմ տեսնելով իր վատ կյանքը։ Դե ժամանակներն էին այդպիսին։ Միքայել, ինչով են այս հայերը, նույն Չարենցը քեզ համար մեծ, ո՞րն ա իրենց արժեքը։ Հիմա քո հասակակիցները լսում են քեզ ու ասում ես, որ Չարենցին սիրում ես, որ ինչի համար։
ինչի է չարենցը արժեքավոր, ինչի է չարենցը մեծ։ Եթե շատ բարդ հարցեր եմ տալիս, ասա, բարդ չեն, թե բարդ են։ Չի, որ չեն։ Դե ասա։ Ասնեք հաջորդ հարցին, հետո կասեմ։ Եղավ, հասկացամ։ Բայց այդ ակրկին այն է, որ ես ասեցի մի հարցը, անցնենք հաջորդ հարցի, բայց տեղում քննարկեցինք։ Շարենցն ու Սևակը, այդ էլ է հիշում, ամեն ինչ հիշում է։ Հեսա մենք իրար հետ շախմատել ենք խաղալու, մտքով, ոնց որ Ալյոխինն էր, սլիպոյ խաղում։ Գիտեմ, սկզբում շախմատ ուզեցել ես շախմատի երրակի չեմպիոն դառնաս, հետո փոշմանել ես, այդ էլ գիտեմ։ Իհարկե, որովհետև նակավաճ ունեի այդ բարդ ճարտարապետ դառնալ մասնագիտությունը։ Բայց շախմատի հետ սերուն ես, չէ՞։ Ինչ։ Շախմատի հետ սերուն ես, սիրում ես շախմատ։ Ունեմ։ Խաղալ գիտես։ Գիտեմ։ Չեմպիոններին էլ գիտես։ Գիտեմ, շախմատի մասին շատ տեղեկություններ գիտեմ։ Ու հիմա կարծում եմ Տիգրապետրոսյանի Գայերի խաղը։ Սիրելի գիրքը, Միքայել։ Այսպես ասում, սիրելի գիրք չկա, բոլոր գրքերը յուրովի հետաքրքիր են ու սիրելի։ Մի քանիսը։ Ես ուզում եմ իմանամ, ինչ գիրք է սիրում, որ ես գնամ կարդամ, ես գրքասեր եմ։ Գիրք շատ եմ սիրում։ Ձեզ խորհուրդ կտամ, Կավթակ Վահելովենցի Հայոց Տերեր գիրքը։ Հենց հիմա գրում եմ։ Մի հատ էլ խնդրում եմ, այդ տեսքը Վահելովենցի Հայոց Տերեր գիրքը 120 թագավորների մասին է։ Եթե դեմ չեք դուք էլ, ձեզ մոտ նշեք և կարդացեք։ Ես մեր հեռուստադիտողներին, հիմա ես ունեմ իհարկե ինձ համար սիրելի գրքեր, բայց ես մտածում եմ առհասարակ, որ հային ճանաչեն, հայի իր դժվար պատմությամբ, իր ծանր բնավորությամբ, իր հակասական տեսակով, մի քանի գիրք կա, որ պետք է ըստիս կարդան։ Միքայել ունի առանձնացրած որոշ գրքեր, որ անպայման պիտի հայ մարդը կարդա, որպեսզի ավելի ճանաչի հային։ Դե ունեմ առանձնացրած գրքեր, ուզում եմ Հայոց Տերերը վերջացնեմ ու անցնեմ Մարտիրոս Գավուրչյանի Հայոց պատմության մասին գիրք։ Մեկ էլ ձեզ խորհուրդ կտամ, դու Կավթակ Տիգրան-Պետրոսյանի Գայերի խաղը գիրքը։ Այդ էլ եմ նշում, Տիգրան-Պետրոսյան… Գայերի խաղը։ Գահերի խաղը։ Ինչպես հաղթել շախմատում, պարտիաներ էլ կան։ Սիրած հեղինակ, պոետներին անցանք, գրողներին անցանք, ավելի կարող ենք նաև համաշխարհային մասշտաբի, կարող ենք հայերից ասել… Հոմերոս։ Կարդացել ես։ Չէ, բայց մեծ Ոդիսականից մեկ գլուխ կարդացել եմ։ Շատ եմ ուզում կարդամ Ոդիսականը մինչև վերջ, Իլիոկանը… Հոգի հարազատը դու ընկալում ես, որ Հոմերոս ես կարդում։ Հոգի հարազատ չի, բայց ընկալում եմ։ Բայց ուշարունակում ես կարդալ, որովհետև քեզ դուր է գալիս։ Դուր է գալիս։ Հետաքրքիր է։ Ողջ կյանքում ես մտածել էի, թե երբեմն կարդալու Հոմերոսի գրքերը, որովհետև տանը չկար Հոմերոսի գրքերից, հետո ձևք եմ բերել, երկու գրքերն էլ ձևք եմ բերել, և Իլիականում ձևք բերել և Ոդիսականը։ Միքայել, իսկ դու հեքիաթ բան չես ուզում կարդաս, թե արդեն բոլոր հեքիաթները կարդացել ես։ Ոչ, բոլոր հեքիաթները չեմ կարդացել, բայց անընդհատ հեքիաթ կարդալը նույնպես ձանձրալի է։ Հիմա հեքիաթները էի շատ կարդացել, դադար եմ տվել։ Անցել եմ պատմական և խրատական գրքերի, այսպես ասած դասիրակության մասին, Որքի կուլտուրա, ինքնատիրապետման արվեստ։ Ինչ ես այդ գրքերը կարդում։ Հետաքրքիր են ինձ։ Ինքնատիրապետման արվեստը, Վարքի կուլտուրան… Մի քանի օր առաջ նշեցի երեխայի բնավորության ձևավորման ընտանիքում։ Կարդում եմ, դրանից հետո կվերցնեմ, արդեն քիչ եմ մնացել, որ վերջացնեմ դա։ Կվերցնեմ, աշակերտի մեջ Պարքի պատասխանատվության զգացում դասիրակելու մասին գիրքը։
Ai, Mihail Jan, dreang că aher, cartea de astăzi, dacă am funcția, e denspeș, Paul, na coh, masna ghita ca în bandere, că e în greacă, nu sunem, cu incina pe dreang. Padu, ele haiți un ier pe sana. Polu, de pe chemer, o nume. Am nais astăzi, nu am nais astăzi. Bați, vor pe chemer, gândam că ai vor handic manche, mă. E de ce arăt și eu ba manche sana. Այն, որ կարդացել ես, գալիս է այդ երեխայի տիրապետման, ինքնատիրապետման եւ այլն եւ այլն։ Այդ սկսում է մոտդ դա աշխատել, ու սկսում ենք արդեն մեծ զրույցները։ Իհարկե։ Հասկացա։ Ես կարդալով երեխայի բնավորության ձևավորման տանիքում գիրքը մի բանից շատ ահավոր ներվեցի։ Ո՞յ։ Ինչից։ Որ այդտեղ գրված է, որ մենք երբեմն այն ավորիայում հանդիպում ենք նմանատիպ դեպք, որ երեխաները իրար ասում են՝ «Մի արա, հայրիկը կբարկանա կամ մայրիկը կբարկանա»։ Կա տենց բան։ Իսկ եթե հյուրը ուզում է շոյել իր գլուխը, նա հետ արմունկով պաշտպանելով գլուխը հետ է քաշվում, նա մտածում է, որ նրան պետք է ապտակեն։ Եվ մայրիկները չեն թողում, որ երեխաները ինքնուրույն որոշում կայացնեն։ Պահո, ստեղ հասանք մի ինպիսի տեղ, որտեղ միասին կարողա վիճենք։ Հիմա տես, եթե ինքնուրույն որոշում թողնենք կայացնեն, լավ, մայրիկները մի քիչ հայրիկները, որտեղ մայրիկները, այնտեղ հայրիկները։ Հիմա երեխան ինքնուրույն որոշում է կայացնում, սխալ որոշում է կայացնում, որովհետև հայրիկը կամ մայրիկը այդ փորձառությունն ունի, չէ՞, որ տեսնի, որ սխալ որոշում է կայացնում։ Չասենք, այ երեխա ինքնուրույն որոշում մի կայացրա։ Հիմա դու կհամարես դա ի՞նչ։ Սխալ թե ճիշտ։ Որոշ դեպքերում պետք է որոշում ում կայացնել, բայց ասեմ իմ անդա երեխաները, որ ճիշտ որոշումել են կայացնում, մայրիկները ասում են՝ «Դեվ փոքր ես, ես պետք է գոտերը որոշում կայացնեմ»։ Մինչև 60 տարեկան այդպես։ Կան մայրեր, որ անգամ մինչև նրանց մահը չեն թողնում երեխաները որոշում կայացնեն։ Դե այդ մի քիչ շատ է, բայց 40-ն էլ այն չի, բայց մինչև չափազանց դառնալը չես կարծում, որ պետք է, էլի ամեն դեպքում խորուրդ տան, ասենց ուղղորդեն մի քիչ, Միքայել ջան։ Ինձ ուղղորդում է, բայց էլի ես եմ որոշումներս կայացնում։ Դե դու միակն ես, դու քեզ կոպես, դու Միքայելն ես, դու ամեն ինչ գիտես։ Նույնիսկ եմ ասում, ես դեռ ամեն ինչ չգիտեմ, իմ տարիքի համեմատ ամեն ինչ գիտեմ, եւ դեռ շարունակում եմ սովորել։ Համեստությունը քեզ գեղեցկացնում է, հարգելի եւ սիրելի Միքայել, բայց դու ինքդ ասես, Վիկտոր Համբավսումյանը համեստությունն է մարդուն գեղեցիկ դարձնում։ Այո։ Եվ ամենապես պետք է նախևառաջ լինի համեստ։ Հիմա կարո՞ղ եմ քեզ հետ վիճեմ, կարո՞ղ եմ քեզ հետ վիճել, իհարկե ոչ, որովհետև համեստությունը մեզ ասեսոր այնտենց չեր խանգարի մի քիչ համեստ լինել։ Բայց այդուամենայնիվ թույլ տուր նկատել, որ քո տարիքի համար դու այնքան բան գիտես, եւ ինչը շատ լավ է ու օրինակելի, դրա համար էլ մենք քեզ հյուրընկալում ենք, մենք քեզ շատ հարգում ենք եւ սիրում ենք։ Ավելին, մենք քեզանից սովորում ենք։ Տես, ես գրքասեր եմ, բայց ես մեկա գրեցի մի քանի գիրք, որպեսզի գնամ ու կարդամ։ Հիմա մի քիչ ծանրացնենք հարցերը, մի քիչ ավելի sense Հայաստան, թշնամիներ, հայերի հետ վիճակ։ Միքայել, ինչ ա մտածում ընդհանրապես, այսօր Հայաստանում ինչ ա կատարվում։ Երկու կողմից Հայաստանում պատերազմներ են կատարվում։ Ներքին եւ արտաքին, որոնք երկուսն էլ անավթար պատերազմներ են։ Ասում եմ նա, Ղարաբաղում ալթարացի, բայց որ թույլատրելի ալթարացի են համարում պատերազմներ, բայց ոչ թույլատրելի։ Ես հիմա կասեի Ադրբեջանի, բա որ գիտես, որ Արցախում անթույլատրելի են համարվում պատերազմներ, էլ ինչի՞ էր կվում մեր հետ, Արցախի հետ։ Դե ինքը ասում է, որ Ղարաբաղը իրանցն է։ Կամ հետաքրքիր է, ինքը չգիտի, որ ինքը կատարում է անավթարացի պատերազմ, հյուծման պատերազմ։ Ինքը արհեստական ստեղծված պետությունն է, Միքայել ջան, դու ինձանից լավ գիտես։ Ինքը փոքր է նույնիսկ Coca-Cola-ից ու Manchester United-ից, էլ ինչի մասին ենք խոսում։ Գիտեիր։ Չէ։ Ադրբեջանը 18 թվականին է ստեղծվել, իսկ Manchester United-ն ու Coca-Cola-ն մի քիչ ավելի շուտ։
պատկերացնում ես, մի հատ խմիչքից էլ փոքր պետությունը, ու եկել է մեզ, այն էլ Արցախին, որ դեռ Տիգրան Մեծի ժամանակաշրջանից է հիշատակվում Արցախը, այն ամենահայկական տարածքն էլի, ասում է մերն է, այլ դրանն է։ Ես կասեմ նաև մեր կավթալով Հայոց տերգիրքը, ես կասեմ, որ մեր ու հռոմեացիների մեջ առաջնային պես եղել էին վատ հարաբերություններ։ Այո, եւ հենց մեր ու հռոմեացիների միջև այդ վատ հարաբերությունների բախումը, մի հատ բախումներից մեկն էլ Արցախում է եղել, լտես որ ժամանակ։ Ու կակոյնի բուց ադրբեջանցի էս որ եկել ասում է Ղարաբաղը մերն է։ Իսկ կարծեմ երևի Ադրբեջանը ուզում է իր տարածքը մեծացնի, մեծացնի, որ այսպես ասեմ, մենք գնալով մեր տարածքները մեծացնում ենք։ Դե, թող ուզի, մենք էլ ինչ պիտի անենք, պետք է հզորանանք, մեր պատմական հայրենիքի տարածքները հետ բերենք, նվաճենք, բայց ոչ թե հին ու բարի զենքերով, այլ նոր ժամանակակից տեխնոլոգիաներից, չէ, ստեղծված զենքերով։ Ու քանի որ ունենք այնտեղ տաղանդավոր Միքայել, պետք է մեզ օգնի, որ տենց լավ հզոր զենքեր պատրաստենք։ Հիմա Հայաստանը հզորացնելու բանալի Միքայելը ունի թե ոչ, տեսնում ա, ոնց Հայաստանը հզորացնենք։ Առաջին հերթին ինչու՞։ Տեսնում եմ, որ ամբողջ երկիր մոլորակը Հայաստան եմ դարձնելու։ Ոայ քուն։ Եվ ովքեր որ եկել են այլ ազգից մեր երկիր, իրենց տեղում գնդակահարելու եմ։ Չեմ թողելու Հայաստանում այլ ազգի մարդ մնա։ Այլ ամբողջ մոլորակը դառնում է Հայաստան։ Ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում։ Հայաստանում ապրում են հայեր, էդ էլ եմ ճիշտ հասկանում։ Այո։ Այսինքն ամբողջ մոլորակում ապրում են հայեր։ Այսինքն ոնց որ Տիգրան Մեծն էր բռնումը բոլորին հայացնում, նենց էլ Միքայելն է բռնելու է բոլորին հայացնի։ Ոչ։ Հա։ Մենակ հայերին եմ թողնելու մոլորակի վրա։ Է, հա, բայց մենք քիչ ենք, մեզ այդքան տարածք ինչներիս է պետք։ Մենք քիչ ենք, մեր պետության մեջ, մենք մեծ սփյուռք ունենք։ Հաշվի արեք դա։ Լավ, բռնեցինք բոլորին, գնդակահարեցինք, հետո կամ պետք է ինչով, պետք է մի բան ունենանք, որ գնդակահարենք, այդ ինչ զենք ունենք, որ գնդակահարենք։ Միքայելը ստեղծելու է տենց հզոր զենք։ Դե այլ ազգերը պայթեցնելու համար ես կստեղծեմ հատուկ չհայտնաբերված թռչող օբյեկտ։ Այն օբյեկտը, որի մեջ կա իսատոմային ռումբ։ Այսինքն, այն ամբողջովին ատոմային ռումբ, բացառությամբ ամբողջ որ մեջը ուրան չկա։ Դա ինչ անելու։ Իր ձայնով, դե բոլոր ատոմային ռումբերն էլ ձայն ունեն, որ պայթում են։ Այո։ Մասը 90 դեցիբելից ավելի չկարողանում լսի։ Օկեյ։ Իսկ ատոմային ռումբի պայթունի ձայնը 120 դեցիբելն է։ Օրհա։ Այդ իր 210։ Հետո առանց ուրան ատոմային ռումբը ստեղծեցինք, ասեցինք, որ մենք հեսա 5 պակաս ունենք միջուկային զենք ու վախացրեցինք թշնամուն, թե պտի կրակենք։ Մի անգամից կրակենք, առանց ինչ-որ նախապատրաստում ասելու։ Որ հերները մի անգամից անցենք։ Այսպես ասեմ, որովհետև եթե թշնամիները դրա մասին իմանան, մեզ վրա հարցակում կգործեն։ Անտարակույս, դա չի քննարկվում։ Ուրեմն պետք չի մնա, ուրեմն գաղտնի է ստեղծելու։ Իհարկե։ Գաղտնի ստեղծելու եմ, եմ եւ ինքը այնպիսին է, որ ինչ էլ անեն, ինքը ամեն ինչը իր մեջ, անգամ ռադիոալիքներն էին մեջ ձգվում։ Հիմա այդ ուղությամբ դու մտածում ես, Միքայել, թե ինչ-որ ինչ-որ պրակտիկ, իրական աշխատանքներ անում ես։ Սպասում եմ ժամանակը գա նոր։ Այդ ժամանակը ո՞նց է որոշվում, ո՞վ է որոշվում։ Տարիք կա հատուկ ժամանակ։ Ոչ, ժամանակը այդ ժամանակը ժամանակն է որոշում։ Ինչոր բարդ պատասխանեցիր, այս մեկը չհասկացա։ Ժամանակի ու տարածության մեջ ժամանակին ենք սպասում ու ինչքան ամ օտարպես հասկանանք, հիմա ես կտեսնեմ, թե չէ այդ զենքը։ Ես չգիտեմ, երբ
ժամանակ ինձ սկսի։ Հասկացա։ Որովհետև ես կսպասեմ այնքան մինչև որ ամբողջ օգտ բանին էլ գրավեն, ամբողջ Արցախին էլ գրավեն, որ ուրախ լինեն ու հենց անմիջապես դրան հաջորդող օրը հարված եմ իրենց։ Այսինքն թողնում ես այնպես հետաքրքիր բան է, էլի տակտիկա է, մարտավարությունն է, որ գրավեն, ուրախանան, բանանեն, մի քիչ էլ գինովնան ու բոլորը միտեղ հավաքվում են, բաբամ, տալիս ենք ու միանգամից բոլորին ոչնչացնում ենք։ Լավ մոտեցում է։ Լավ մոտեցում է։ Հարգելի Միքայել, Հայաստանը ընդհանրապես քեզ համար ինչ նշանակություն ունի, որ ասում ես, օրինակ, Համոսահյանը 65 թվականին, որ գրել է Հայաստան ասելիս, թե ախր ես ինչպես վեր կենամ գնամ նա գրել, խառնեցի կներես։ Ամեն դեպքում Հայաստան… Անգամ ես է դրանց թվականները չգիտեմ, կոկա չեմ կարող։ Ամեն դեպքում գրելիս Հայաստան ասելիս, ինչ է կատարվում, իսկապես մարդ փշաքաղվում է։ Հիմա Միքայելի համար Հայաստանը ինչ նշանակություն ունի, Հայաստան ասելիս ինչ է այդ հետ կատարվում։ Այսպես ասում, ինձ համար հայրենիքը սկսվում է սահմանից, ժամանակավոր սահմանից, որ հետո սահման ընդհանրապես չի ունենալու։ Նայեք, այսպես ասեմ, գիտեք ես ինչու եմ որոշել գնդակահարեմ մարդկանց, ովքեր որ այլ երկրներից եկել են Հայաստան։ Ապա։ Ուրեմն, մարդիկ, մեկը մյուսին, մեզ ոչ չի սիրում։ Որովհետև եթե մեզ սիրեին, անմիջապես պետք է օգնության գային, իսկ մենք մինչև ուսնեին չխտրեցինք, որ գան մեզ օգնության, իրանք չի եկան։ Դե այդպես պայմանագրով է նշված, ոչ թե ռուսները վատն են կամ ամերիկացիք լավն են, այդպես պայմանագիր կա, Միքայել ջան, մինչև չդիմենք, չեն գալու օգնության։ Ֆայմով, մի քիչ էլ կարող անֆայմ են, բայց ֆայմով չի, պետք է պայմանագրով լինի։ Պետությունների մեջ հարաբերությունները կարգավորվում են ինչ-որ թղթերով։ Այդ հերնանիզած թղթերով պետք է դիմես, որ գան։ Իսկ դու գնում ես դիտակում, ինչու՞։ Ինչու՞ չտել անում ես։ Իսկ ինչու են հռոմեացիները մեր դեմ պատերազմում առաջ։ Առաջ։ Այո։ Որովհետև մենք հզորանում էինք, որովհետև իրենք ուզում էին այս տարածաշրջանում միակ միապետությունը լինել։ Դե դա նշանակում է, որ նրանք մեզ չէին սիրում, դրա համար մեզ նախանձում էին, այսպես ասած, դրա համար։ Ո՞նց է եւ։ Այո։ Ուզում էին մեզնից ավել լինել։ Ճիշտ ես։ Հիմա մեզ ո՞վ է նախանձում։ Չգիտեմ, բայց ո՞վ մեր հարևանները նախանձում են մեզ։ Հիմա կասեն, Իրանը մեզ չի նախանձում, Իրանը մեզ չի նախանձում, բայց այսպիսի մի բան կա, Ադրբեջանը եթե չկրվեր, Թուրքիան եթե չկրվեր, մենք այսպես ասած, Իրանը մեր դեմ կկրվեր, որովհետև մեզնից տարածքները վերցրել Իրանը։ Իսկ դա հաշվի եմ առնում։ Եթե Ադրբեջանն ու Թուրքիան չլինեին, Իրանը մեր դեմ կպատերազմեր։ Դժվար է վիճել այս տեսակետի հետ, բայց Ադրբեջանը Թուրքիան կան ու ինչքան է զարմանալի է, Իրանը մեզ է պաշտպանում Ադրբեջանի և Թուրքիայի հետ կռվում, որովհետև Իրանի համար էլ է թշնամի Թուրքիան ու Ադրբեջանը։ Եթե ինքն էլ պատերազմի, Թուրքիան ու Ադրբեջանցիները իրա դեմ են պատերազմելու, իրանց տարածքներն էլ իրանց վերցնեն, դրա համար ինքը իրանց դեմ չի պատերազմում։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, հիմա մեր անելիքը, լավ, հլ այդ Իրանն ու Թուրքիան ու Ադրբեջանը մի պահ հանգիստ թողնենք, մենք ինչ պետք է անենք, Հայաստանը ինչ պետք է անի, կամ ո՞նց է տեսնում Միքայելը այս բոլոր պես կռիվների, խժդժությունների, այս լարված վիճակի վերջը, ինչ ելք ես տեսնում։ Գիտեմ, բարդ հարցեր եմ տալի, կարող ես նաև ասել, չգիտեմ, ու անցնենք առաջ։ Ձրա չգիտեմ բավ է, ինչ շեղեց, կտրում եմ նորից ավծը կտակ։ Հարգելի Միքայել, այդ ես եմ բարդ խոսում, այդ քեզանից չի, այդ ինձանից եմ։ Հայաստանը այսօր բարդ վիճակում է, ճիշտ է։ Ճիշտ է։
Անվտանգային հարցեր կան, խնդիրներ կան, բոլորը սպասում ենք, թե ինչ է լինելու Ուկրաինայում, պատերազմում են գրեթե բոլորը բոլորի հետ, հիմա մենք ոնց, ինչ ես մտածում, ինչ է լինելու մեր վերջը, Ադրբեջանն ուզում է ասում է Արցախը մերնա և վերջ, այնտեղ Հայաստանից էլ մի քանի իրենց բարերով ասած անկլավներ կա, որ ասում է այս էլ այմը, այս էլ այմը, այս էլ այմը, մենք ինչ պետք է անենք, մենք պետք է սենց հարմարվենք մեր թշնամիների հետ, թե կոպես մտածենք, գաղտնի զենքեր ստեղծենք, ասենք եկեք, բա ոնց ձերն է Արցախը, եկեք հավաքվեք Արցախում ու գգգմբ, ինչ պետք է անենք. Բարդ հարց է, չէ՞։ Բարդ հարց է։ Սահմանում մեր զինվորներին, որոնք վստահաբար իրենց ձորը։ Մի ուղղությունը ընդհատում եմ, ուզում եմ ինձ դիտողներին ասեմ։ Խամեցեք։ Ես գիտեմ տեղեկություններ, ճիշտ է, բայց նենց չի, որ ես ամեն ինչ գիտեմ, հասարակ օրինակ բերեմ, մի անգամ գնացել էի, որ տեստեր տպեի, ավելի ճիշտ նկար նկար է, որովհետև լավագույն ընթերցող էի ճանաչվել դպրոցում, մեկը ինձ հարցնում է, Թուրքիայում երկրաշարժ եղել, ինչ կարող ես ասել, Հայաստանում երկրաշարժ կլինի, ես ասում եմ, ես չեմ կարող որոշել, պիտի բնությունը որոշի, դը։ Այսիքը մարդիկ հասկանում են, եթե ես են ինչ-որ խոսում եմ եթերում, ու եմ են այդ ամեն ինչներ պիտի իմանամ։ Չէ, մարդկանց ակնկալիքը քեզանից շատ մեծա, որովհետև դու խելացի տղա ես։ Որնակ ես էլ խելացի տենց մի քիչ բարդ հարցեր եմ տալիս, որովհետև ինչ, բա ինչից խոսենք, Միքայել ջան։ Ես ինձ իսկապես հետաքրքիր է, դու ոնց ես մտածում, վստահ եմ հետևում ես քաղաքական, լրատվական զարգացումներին, կարդում ես, պատմական էքսկուրսներ ես անում։ Հեռուստացույց ընդհանրապես չեմ նայել, ոչ էլ համացանցից եմ օգտվում, բայց որ ունենում եմ, թերթեր եմ կարդում։ Այդ որ մի քիչ կարող ատենց տարօրինակ հարցեր ենք տալիս, այդ էլի եմ ասում, այդ դու շատ խելացի ես, բա խելացի, փորձում ենք խելացի հարցեր տանք ես, դրա համար էլ տենց մի քիչ բարդանում է, մեկ-մեկ մենք ենք նույնիսկ անհարմար վիճակում հայտնվում, չգիտենք ինչ հարցնենք, որնակ ինչ կուզենա իր ասել, քո հասակակիցներին, իմ հասակակիցներին, ինչից խոսենք, մարդիկ քեզ սիրում են և ուզում են լսել քեզանից ինչ-որ հետաքրքիր բան։ Նախ այսպես ասեմ, ես անակնկալ ունեմ ձեզ։ Լուրջ։ Լուրջ։ Վարսկվուլի այս գեղեցիկ նոթատետերը իր գրիչով, սիրով նվիրում եմ ձեզ։ Վարսկվուլը սովերստում է IT մասնագիտություններ, ես համագործակցում եմ Վարսկվուլի հետ։ Կարող եք ձեր նշումները կատարել այս նոթատետերում։ Շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ, անպայման իմ նշումները այս նոթատետերում կանեմ։ Իսկապես ինձ համար շատ թանկնովեր էր, մերսի, անակնկալը ստացվեց։ Միքայելը դպրոցում աղջիքների հետ ավելի շատ ընկերություն անում, թե տղաները։ Ընկերություն անում եմ բոլորի հետ, իմ համար տարբերություն չկա։ Իսկ աղջիքների հետ հարաբերություններ, ընկերություն, սեր… Ինչի ծիծաղալու է սերը։ Ինչի։ Սերն է ծիծաղալու։ Ինչն է դրա ծիծաղալու։ Դեվ երբեք սեր չեմ ունեցել։ Դեպ մի քիչ արդեն անհանգստաց այ Միքայել ջան, թե չէ սիրուց ավելի լավ բան կա, որ միանտե ծիծաղալու։ Հա։ Ես այսպես ասած ուզում եմ ալազգի օգչկո հետ ամուսնանալ։ Ինչի։ Որ խավնուրդ է, որ աղջիկը խավնուրդ լինի, տաբեր ազգերի խավնուրդ լինի, այդպես հետաքրքիր կլինի։ Աղջիկը, թե սիրած աղջիկը։ Իմ աղջիկը։ Հա, հասկացա, այսինքն ուզում ես ավելի, արդեն որոշված է, որ աղջիկա լինելու, միատել, որ ավելի սիրուն
Թարմացնենք մեր գենը։ Ու ոչ էլ եմ շուտ ամուսնանամ։ Ինչքան շուտ։ 19 տարեկանով անմիջապես չափազդանամ ու ամուսնանամ։ Պահո։ Բայց ինչի՞ դե ինչի՞ ես շտապում։ Մի հատ հլը չափազդարձի, մի հատ հլը հետո կասես այդ ի՞նչ այլ ազգի ես, արդեն որոշած է ի՞նչ ազգի է։ Մեր հարսիկը լինելու։ Գիտեմ, հիմա կասեք, դուք դու որոշել ես վերացնես այս ամբողջ ազգերին։ Մեկը ոնց որ ինձնից ուզում է փախուստի դիմել արդեն։ Գնալ ուրիշ երկիր, ուրիշ մոլորակ, հեվանալ Մարս։ Ինչի՞ ենց Մարս։ Նա ուզում է Մարսի բնակիչը լինել։ Նա ով, Միքայել։ Անունը չեմ հիշում, բայց որ անգլիացի էր, դա հաստատ։ Ես հազիվ եմ հասցնում, գիտես չէ՞, քո այդ մտքերի հետևից։ Ուզում եմ բռնեմ կապը։ Մենք խոսում ենք սիրած աղջկանից, հետո մենք թռանք այլ մոլորակ, հետո Մարս։ Ոնց որ սիրած աղջիկս այնտեղ էր հայտնվելու։ Անգլիացի է սիրած աղջիկը։ Որոշել էի ռուսի հետ ամուսնանամ։ Բա ինչ եղավ, որ հետո Անգլիա տեղափոխվեցինք։ Հետո հիշեցի, որ ես որոշել եմ ամբողջ մոլորակը դարձնեմ Հայաստան։ Եվ այս քանի օրերը համացածով տեսա, որ այդ աղջիկը ուզում է գնալ Մարս և երբեք չվերադառնա երկիր։ Մտածեցի կգնամ այդ մոլորակ և այդ կամուսնանամ, որ հետ կգամ երկիր մոլորակ։ Խեղճ աղջիկ, շատ բարդա լինելու, չնայած հետաքրքիր է լինելու, վստահ եմ, որ այդ ճանապարհությունները հաշվի առնելով շատ հետաքրքիր է լինելու։ Միքայել, միշտ հաղորդման վերջում մի քանի բլից հարց ունեմ, հիմա սենց երկմտում եմ, քեզ տամ այդ հարցերը, թե չէ։ Տվեք, հետո կարող եմ ես էլ ձեզ տենց հարցեր տամ։ Ես վախենամ չպատասխանել այդ հարցերին, բայց ռիսկնյում։ Ինչպիսի Հայաստան ես տեսնում 10 տարի անց, այդ 10 տարի հետո, ինչ Հայաստանը։ Միշտ 10 տարի անց, 10 տարի հետո չէ, 1 տարի, 2 տարի հետո, պատկերացնում եմ ապագա անցյալյան Հայաստան։ Ապագա ինչյան Հայաստան։ Անցյալյան։ Էդ ինչ է։ Այսինքն ապագան և անցյալը համատեղած իրար հետ։ Ապագան չգիտեմ, բայց որ անցյալը համատեղած, այնքան տխուր էջեր ենք ունեցել անցյալում։ Դե անցյալի տխուր էջերը հանած, անցյալի ուրախ էջերում։ Այն հաղթական էջերը, հասկացա։ Միքայել, այս հարցը շատ կարևոր, ուշադիր, խնդրում եմ լսիր, Հայաստանի ղեկավարը դու ես, առաջին… Ոչ։ Ավարտեմ, կարելի՞ է, առաջին 3 որոշումները որ կկայացնես։ Ես մտադիր չեմ լինելու… Արի հիպոթետիկ տեսականորեն, համարենք, որ դու Հայաստանի ղեկավարն ես, մոլորակը մերնա, բոլորս հայ ենք, բոլորին գնդակահարել ենք, Միքայելն է ղեկավարնա, 3 որոշում, ինչ որոշումներ կլինեն։ Նախ կավքերը, նախ բոլոր երեխաների ձևքից կվերցնեմ հեռախոսները։ 1 Հատուկ երկու տեսակի աղպապաշտպայիչներով չեմ թողի, որ աղպը գցեն գետնին։ 2 Եվ չեմ թողնի, որ կարմի լուսակիրի տակով անցնեն, ցանկացած բան, թե մեքենա, թե մարդ։ Եվ անգամ փողոցի մեջտեղով անցնել, դա թույլ չեմ տա։ Եղավ, ես հարցնել կարդամ։ Մի հաշկե։ Ինչի, ինչ ուտենց հարցեցիք։ Արի անցնենք էլի, Աստծու հետ կապված հարցը անցնենք։ Ես չեմ հավատում Աստծու գոյությանը։ Անցանք։ Ինչը կարող է մի քիչ… Հիմա գիտեմ, բոլորը կասեն, դու ինչու չես հավատում Աստծու գոյությանը։ Ես կասեմ, Աստծու գոյությունը, ես կապացուցեմ այսպես, որովհետև Աստծու ծամաչ, Քրիստոսի ծննդի ծավաչ մարդիկ են ապրել։ Լավ։ Լավ, դրանց անտեսում ենք, բա Աստծուն ով է ստեղծել։ Աստուծ առաջ չէ, մի քիչ կներես քեզ ուղեմ, Քրիստոսը Աստծու որդին էր, ճիշտը։ Այո։ Քրիստոսից առաջ մարդիկ են ապրել, հետևաբար դրանից առաջել են մարդիկ ապրել,
Իսկ դրանից ավելի առաջ եղել են մի քանի մարդ։ Ամենասկզբում եղել է երկու մարդ. Ադամ ու Եվա, ըստ Աստվածաշնչի։ Այդ երկուսին ստեղծել է Աստված։ Ես գիտեմ դրանք ովքեր են։ Կներես, հարցրեցի։ Բայց դե ես նկատի ունեմ, այն Քրիստոսի ծննդից հետո է, Քրիստոսի ծննդից առաջ էլի մարդիկ են եղել։ Հասկանում եմ, Քրիստոսի ստեղծել է Աստված, Աստուն ով է ստեղծել, Աստուն ստեղծողի ստեղծողին ով է ստեղծել։ Քրիստոսին ստեղծել է, ծննդաբերել է Մարիամը, ով հղիացել է ի դեպ ապրիլի 7-ին։ Դրա համար էլ մենք Մարիամ Աստվածածնի վաղիության, այսպես տիրոջ բանան ով է ստեղծել։ Այտենց բարդ հարցեր ինձ միտում, Միքայել, ես չգիտեմ ով է ստեղծել։ Հիմա ես ինձ ստեղծողի ստեղծողին ով է ստեղծել եւ այդպես շարունակ։ Եվ այդպես շարունակ։ Սա առանձին հաղորդման թեմա է։ Առաջարկում եմ առանձին մի անգամ հանդիպենք, զրուցենք, միասին մտածենք։ Դեմ չես։ Դեմ չեմ։ Շատ բարդ հարց է, երկար ցենց կզրուցենք այս հարցի շուրջ։ Քո իրավունքն է։ Պետք է հարգել քո տեսակետը, գուցե եւ չհամաձայնել, բայց հարգել։ Այդպես չի։ Չէ, ամեն մարդ կարող է իր կարծիքն ու տեսակետը ունենալ։ Դու եթե ասում ես, ես մի քիչ հակված չեմ կիսել քո տեսակետը սույն հարցում, բայց հարգում եմ քո տեսակետը։ Համոզեցի։ Անցանք առաջ։ Միքայելին ինչ է կարող է հուզել։ Ինչ չլսեցի։ Ինչը կարող է քեզ հուզել, որ դու ինչից կարող ես հուզվել։ Երաշտությունն ու տխուր պահերը։ Դրանից ես հուզվում եմ։ Որոշ թաղցալի երաշտություններ եւ տխուր պահեր։ Հասկացա։ Ինչ երազանք ունի Միքայելը։ Դա մենք խոսել ենք մինչև հաղորդման սկիզբն ենք խոսել։ Մոլորակի պահով։ Բացի մոլորակի պահով հանդիպել արի մոլորակայիններին։ Հասկացա։ Ներողություն, երկար ենք զրուցել, մի քիչ հոգնեցի, կարող է հարցերի մեջ տարբերություն լիներ։ Եվ վերջին հարցն է, ինչից է Միքայելը ամենից շատ վախենում։ Ժամանակից եւ մահից են վախենում։ Ժամանակը գնաց, ետ բերել չես կարող։ Միքայել, այնքան հարցեր կա, որ ուզում եմ տալ, բայց եկ սահմանափակվենք այսօր այսքանով։ Մի քիչ էլ ես ձեզ բլիցել չտամ։ Եթե բլիցեն, ապա լսում եմ։ Ինչ է գերազում դառնալ։ Ես որ փոքրիկ էի, ուզում էի դառնալ դելֆին։ Հիմա լուրջ եմ ասում։ Հիմա մեծացել եմ, մի քիչ երազանքներս փոխվել է։ Հիմա ուզում եմ անվտանգ երկրում ապրել, ուզում եմ մեր Հայաստանը հզորանա։ Դեմ եք, թե դեմ չեք, եկ որ երեխաների փոքր ժամանակվանից հեռախոս են տալիս։ Դեմ եմ։ Բլից հատ է, չէ երկար կխոսեի։ Եվ դուք համաձայն եք, որ երեխաների տան մանկապարտ ես։ Հա։ Ես կասեի ոչ, որովհետև մի դեպք կավթացելի երեխայի բնավորության ձևավորման ընտանիքում գրքից, որ մի անգամ դաստիարակը երեխային ծեծի է ենթարկել, իսկ հետո քնդրել է երեխային, ասել է՝ «Մի լացիր, շատ եմ խնդրում»։ Չէ, դե այդ դաստիարակին պետքա օրենքի տառով դաստիարակել։ Իսկ հետո բողոքում է ծնողներին։ Չէ, արի ասեմ, մտածենք, որ եզակի դեպքեր են այդ դեպքերը, որոնց պետքա օրենքով սահմանված կարգով իրենց տեղը դնել, դաստիարակել, ինչպես դիպուկ նկատեցիր։ Բայց չմտածենք, որ դա ավելի ստար համատարած բնութագրում, իսկ մանկապարտեզի կարևորությունն ու նշանակությունը, քո դեպքում անիմաստ է, Միքայել ջան, բայց ասենք լիքը բալիկներ կան, երեխաներ կան, ովքեր այնտեղ լիքը բան են սովորում ու գնում են դպրոց արդեն պատրաստված։ Ոչ թե կոպես մի անգամից երրորդ դասարան։ Գիտեք, ես մանկապարտեզ չէի գնացել, բայց որ ես առաջին դասարան էի, արդեն հայերեն գիտեի, ռուսերեն գիտեի, անգլերեն գիտեի։ Հիմա իրանք մի քիչ հայերեն, մի քիչ ռուսերեն, մի քիչ անգլերեն իմանում են մանկապարտեզից հետո։ Ո՞տա։
Որտեղ ես գիտեիր, որ մանկապարտեզ չես ունեցել? Մայրիկն էս ունեցել։ Մայրս էս ունեցել։ Բայց մի քանի մանկապարտեզ արժի։ Մայրիկ հետ տենց ինտենսիվ աշխատանքը։ Իսկ այսպես ասեմ, մայրիկները չեն ուզում աշխատել երեխաների հետ։ Բաց հավալի է։ Հարգելի մայրիկներ, մայրիկի աշխատանքի արգասիք է, Միքայելը, դա էր չէ ուզում ասեիր։ Աշխատեք ձեր բալիկների հետ և գուցե Միքայելը մրցակից ունենա։ Միքայել, ճիշտ եմ հասկանում մտքերիդ խորությունը։ Ճիշտ եք հասկանում։ Էլի բլից հարցեր կան, որովհետև շատ երկար ենք զրուցում, չձանձրացնենք մարդկանց։ Այսքանը։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ես ուրախ եի քեզ հետ զրուցել, շատ հետաքրքիր էր, շատ յուրօրինակ, շատ ենթադրում եմ նաև ուսուցողական։ Զրույցեր բոլոր երազանքներիդ ուզում եմ, որ կատարվեն, որովհետև դրանք բխում են առաջին հերթին։ Ասա, չեմ խանգարում, ասա, բան ունես ասելու։ Չէ, բան չունի ասելու։ Լավ, ներողություն։ Շնորհակալություն։ Ամաց ներողություն։ Ամե։ Ամաց ներողություն։ Միքայել Հակոբյանն էր մեր հյուրը, շատ չխոսեմ, իր ողջ մայքով, իր ողջ տեսակով, իր յուրօրինակ, այսպես, ամբողջությամբ։ Սա Life Armenia YouTube-յան ալիքներ, շնորհակալություն ուշադրության համար։